Հարգելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք Իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում, զրուցելու ենք բժիշկ ստոմատոլոգ Ժիրայր Ջուբալյանի հետ, եւ այսօրվա թեման կարծում եմ շատերիս կհետաքրքրի։ Ողջույն բժիշկ։ Ողջույն։ Առաջին իմ հարցը ամենահաճախ հնչեցվող՝ արդյոք սպիտակեցումը վնաս է ատամների էմալի համար։ Ճիշտն ասած, այս հարցը բոլոր ռացիոնների կողմից շատ-շատ է հնչեցվում։ Եվ ուզում եմ ասեմ, որ ոչ, սպիտակեցումը վնասակար չի ատոմների կարծր հյուսվածքների համար, եթե մենք կատարում ենք ճիշտ ձևով, ճիշտ ժամանակահատվածում և ճիշտ մասնագետների կողմից։ Բացի դրանից շատ կարևոր է նաև, որպեսզի մենք պահպանենք այդ կանոնները, սպիտակեցման կանոնները, այս բոլորի դեպքում, եթե մենք կատարում ենք ճիշտ եղանակով սպիտակեցում, ապա դա ընդհանրապես վնասակար չի ատոմների կարծր հյուսվածքների համար։ Պաստորեն, կարևոր գործոնները՝ բժշկի, լավ մասնագետ լինելը, լավ սարքավորումը եւ ժամանակահատվածի նկատի ունեք հաճախականությունը, որ չափից շատ հաճախ չկատարվի, այո։ Այո, որովհետեւ ռացիոններ լինում են, ովքեր գալիս են եւ մեզ խնդրում են յուրաքանչյուր 6 ամիսում են կատարենք ատոմների սպիտակեցում, իհարկե այդ դեպքում մենք ունենանք կողմնակի ազդեցություններ։ Մոտավորապես 2-ից 3 տարին մեկ սպիտակեցում կատարելու դեպքում մենք այդ կողմնակի ազդեցությունները կամ բարդությունները չենք ունենա։ Շատ բուժառուների կարծում եմ կհետաքրքրի, արդյոք սպիտակեցումը դա մի տեսակի է, մեկ process է, թե կան տարբեր տարատեսակներ, կխնդրեի դա էլ պատմեք մեզ։ Գոյություն ունի սպիտակեցման տարբեր եղանակներ, որոնց են պատկանում ատամների մաքրումը կամ սպիտակեցումը airflow ճանապարհով, ատամների միկրոաբրազիան, ինչպես նաև ամենահայտնի սպիտակեցման մեթոդներից են համարվում ատամների սպիտակեցումը քիմիական, ինչպես նաև լուսային եղանակներով։ Մի փոքր կուզեմ մանրամասնել ատամների սպիտակեցումը հենց քիմիական եւ լուսային եղանակներով։ Ուրեմն երկուսի դեպքում էլ մենք հիմնականում օգտագործում ենք նույն նյութը, դա ջրածնի պերօքսիդն է կամ կարբամինի պերօքսիդն է։ Քիմիական սպիտակեցման դեպքում ուղղակի իրանք միմյանցից տարբերվում են նրանով, որ քիմիական սպիտակեցման դեպքում մենք սպիտակեցնող նյութը տեղադրում ենք ատամի մակերեսին եւ առանց որևէ կատալիզատորի տեղի ունենում ատամների սպիտակում։ Իրաթերություններից կարող է լինել դա, որ մենք քիմիական սպիտակեցման ժամանակ օգտագործում ենք ավելի ագրեսիվ նյութեր, այսինքն ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիան ավելի բարձր է լինում, որպեսզի մենք ստանանք ավելի լավ եւ էֆեկտիվ արդյունք, իսկ լուսային սպիտակեցման ժամանակ մենք ունենք կատալիզատոր, որը հենց մեր լույսն է, այսինքն լույսը ներթափանցում է ատոմի կարծր հյուսվածքներ եւ մենք ունենում ենք ավելի էֆեկտիվ արդյունք։ Սրա առավելությունը կարող է լինել նա, որ մենք ավելի քիչ կոնցենտրացիայով կամ ավելի քիչ ցածր տոկոսով նյութ կարող ենք օգտագործել եւ սպիտակեցումից հետո ացիենտի մոտ օրինակ գերզգայնությունը, որը որ համարվում է հիմնական բարդություններից մեկը, կարող է լինել ավելի քիչ։ Հետաքրքիր է, այո, գերզգայնությունը, որ նշեցիք, արդյոք դա տևական պահպանվող երևույթ է, թե արագ անցնում է։ Ուրեմն հետազոտությունները ցույց են տվել, որ հենց սպիտակեցման ժամանակ մոտավորապես ռացիոնների 80%-ի մոտ առաջանում է զգայունություն եւ դա համարվում է նորմա պրոցեսի ընթացքում։ Այո։ Ահա։ Իսկ սպիտակեցումից հետո արդեն ոչ մի անկախված է նյութի կոնցենտրացիայից, նյութի տեսակից կամ լույսի տեսակից, այլ նաեւ հենց ռացիոնի ատոմի կարծր հյուսվածքների առանձնահատկությունից, այսինքն եթե ռացիոնի մոտ արկա է մալի ավելի բարակ շերտ, բարձե որ ռացիոնի մոտ մոտավորապես 2-ից 3 օր կարող է լինել զգայունություն եւ դրանից հետո հետ է նվազում է այդ զգայունությունը։ Շատ լավ։ Պաստորեն, սպիտակեցումը միայն բժշկի կաբինետում այդ իդեալական process-ը եւ արդյունքը չի սահմանափակվում, կան որոշակի ցուցումներ, որ պետք է նաեւ հետագայում հետևել լավագույն արդյունքի համար։ Կխնդրեմ ասեք, կան արդյոք սահմանափակումներ եւ հատուկ ցուցումներ խնամքի համար սպիտակեցումից հետո։ Իհարկե, սպիտակեցումից հետո մենք բոլոր ռացիոններին նշանակում ենք սպիտակ դիետա։ Դա բացատրվում է նրանով, որ սպիտակեցումից հետո մեր ատոմի կարծր հյուսվածքի տարերը, այսինքն էմալի շրջանում իջ պրիզմային տարածությունները սկզբնական շրջանում լինում են ավելի լայն, այսինքն ատոմի թափանցելիությունը արտաքին գրգռիչների նկատմամբ ավելի մեծանում է։ Այդ իսկ պատճառով մենք մոտավորապես 2-ից 3 օրերի ընթացքում ռացիոններից խնդրում ենք, որպեսզի խուսափեն գունավոր ուտելիք կամ խմիչք ընդունելուց, որպեսզի չունենան հակառակ էֆեկտ։ Իսկ այդ ամեն ինչից հետո, այսինքն 3-4 օր հետո արդեն ատոմը վերադառնում է իր նախնական դիրքին, եւ 3-ից 4 օր հետո արդեն ռացիոնը կարող է ընդունել ցանկացած տեսակի խմիչք եւ ուտելիք։
Շատ լավ, շնորհակալ եմ հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում։ Զրուցեցինք բժիշկ ստոմատոլոգ Ժիրար Ջուբալյանի հետ եւ պարզեցինք, թե ինչպես կարելի է ունենալ սպիտակ եւ գեղեցիկ ատամնաշար։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։